Արդեն բավական ժամանակ Էջնինոց-Մինդայի Ճոժաշեն թաղամասում սկսվել են նոր մանկապարտեզի շինարարական աշխատանքները։ Սա մեծ ուրախություն ու ոգևորություն էր ողջ թաղամասի համար, քանի որ մանկապարտեզը նախատեսված էր 150 երեխայի համար եւ այն պիտի ունենար նորաոճ գեղեցիկ տեսք եւ եվրոպական բոլոր ստանդարտներին համապատասխան։ Սակայն ինչ-ինչ պատճառներով մանկապարտեզի շինարարական աշխատանքները կարծես դեռ չեն հասնում իրենց ավարտին։ Ուրեմն մեր Ճոջաշեն թաղամասում սկսվել են նոր մանկապարտեզի շինարարության աշխատանքները, 150 երեխու համար նախատեսված։ Մրցույթը շահել եմ Շենջ Գուպի ընկերությունը եւ համաձայն պայմանագրի կնքված գումարը կազմում է 3 միլիոն 444 892 լարի։ Այս գումարի մեջ մտնում է նաեւ նախագծի պատրաստումը եւ շենքը հասցնել վերջնական տեսքի։ Համաձայն պայմանագրի, ուրեմն աշխատանքները սկսելուց հետո պետք է ավարտին հասցվի 17 ամսվա ընթացքում։ Մանկապարտեզի շինարարական աշխատանքներն սկսվեցին նշված ժամանակահատվածում։ Ինչպես հարցազրույցի ընթացքում նշել էր Նինոծմինդայի ենթակառուցվածքների և շինարարության ծառայության պետ Արմեն Բդոյանը, մրցույթ շահող ընկերությունը պետք է աշխատանքներն ավարտեր սկսելուց 17 ամսվա ընթացքում։ Ներկա պահին աշխատանքներ չեն իրականացվում, միգուցե գարնան օրերի բացվելուն պես շարունակվեն, մեր լրատվականը կլինի հետևողական։